Բարև ձեզ երկու խոսք այսօրվա կապակցությամբ։ Լավ է, շեֆը նորմալնի, սա նորմալնի։ Ինչ ենք, Լևանյան ջան։ Այսօր հողի օրտնանք օրն է։ Հողի օրտնության օրն է, դա Տեր Հայրը պատարած։ Հավորը դուք եք, չէ՞։ Հավորնամ ես։ Շնորհավորում եմ ձեզ այսօրվա կապակցությամբ։ Ես ա բոլորիս շնորհավորում, Լևանյան ջան։ Ընդունելի մեր քրիստոնական ինչ ասեմ ծեսով եկեղեցին մեր հավատն է մնացել քրիստոնյան մեր ազգության մեջ ապրին լավ էին խաղաղություն էլի սաղ աշխարհին ու особенно մեր ջավախքին ջավախքը շատ զարգացած երիտասարդությունը վաբշե լավ է շատ խաղը օրն է այսօր մեր Հավարժողը բազմանան երիտասարդությունը նշանին ինձ եմ լավ էլին առողջ էլին փորձանքներին հերու բայի լավ էլին Տեք, ողջույններ ձեզ։ Ողջույն, ողջույն։ Մեր գոհսք այսօրվա կապակցությամբ։ Այսօր մեծ ցնդության օր է։ Սուրբ Աստվածամոր Երաքողության օրն է։ Մեր Սուրբ Սրբասուրբ, մեր Հիսուս Քրիստոսի երկրային ծնունդ տվող Աստվածամոր տոնն է։ Հարկ քեզ Աստվածան, հարկ մեզ, հարկ քեզ Աստվածան, հարկ քո ստեղծած երկրին, երկնքին խաղություն թող դա մեզ Աստված, աշխարհի բոլոր մարդիկ ապրեն աստվածահաջող, աստվածալույս, խաղաղ, երջանիկ կյանքով։ Նորից փառաբանենք մեր Աստծուն, փառաբանենք մեր Հիսուս Քրիստոսին, Օրը Որդուն և Սուրբ Օգուն, և մեր Սրբասուրբ Աստվածամորը, Մարիամ Աստվածամորը, Հիսուս Քրիստոսիս երկրային ծնունդ պարգևորը։ Thank you.
Բարև ձեզ։ Այսօրվա օրը ձեզ ինչ է տալիս։ Օրհնություն։ Ուրախ եք։ Շատ, շատ։ Ընդունելի լինի այսօրվա կապակցը։ Շատ շնորհակալ։ Ներեք այսօրվա օրը ձեզ ինչ կուտա։ Ուրախութ են։ Ուրախություն։ Ինչ է տալիս այսօրվա օրը ձեզ։ Ուրախություն։ Օրհնություն։ Օրհնություն։ Աբրիջ։ Պատխաբերություն։ Պատխաբերություն, կարևորը դա է, չէ՞։ Այո։ Երևանից եկել հասել ենք այսօր այստեղ։ Շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Հաջելի է։ Լևանյան Թուդեի ալիքն է, ձեզ հետ։ Մենք ուրախ ենք, որ դուք հյուր եք մեզ մոտ։ Շատ հաջելի է։ Ջավախքում։ Ա, ջավախքը ձեզ հետ է, դուք ջավախքի հետ եք։ Մենք արմատներով էստեղից ենք, դրա համար եկել ենք եւ այսօր այստեղ ենք նշում այս հաջելի եւ կարևոր օրը։ Շնորհակալություն։ Մեզ էլ չեմ հաջելի։ Ուտում ենք։ Շնորհակալություն։ Ինձ շուտ փանալով եկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ավրի։ Պրիվեստուեմ։ Պարուսլով նաշո։ Ես գուզեմ որ ինքիսքս նվիրածել ինձ ծիզի։ Ես մեծ հաջողիկով կանտունեմ։ Նորից նորից հարավանենք հարկանքներ զորավոր Աստծուն։ Հարավանենք մեր Աստվածամորը Սուրբ Գույս Մարիամ Աստվածամորը, թող նրա բարեխոսությամբ Հիսուս Քրիստոսի զորավոր աչքը մեր ժողովրդի վրա լինի, մեր հավատավոր ժողովրդի վրա լինի, մեր հայ ու հայրենիքի վրա լինի, աշխարհի վրա լինի, խաղություն լինի աշխարհին, հարկանք հարավանենք միշտ ու միշտ հարկի աժանի փառավոր մեր Աստծուն, հարաբանեն խոնարհվեն մեր Սուրբ Գույս Մարիամ Աստվածամորը Հիսուս Քրիստոսին, որպես փրկիչ երկրավոր կյանք պարգևելով Աստծո կամեցությամբ։ Շնորհակալ։ Ամեն։ Մեզագույն Շիրով Գևորգ Հայասապանասեղզը իր գիրքը նվիրում է իր վաղեմի ու միշտ մնացող ընկերոջը Լևոն Լևանյանին։ Ամեն մի մարողսինեք, երիշանի գրինեք, հայ ու հավատավոր մեր ժողովրդի հետ միշտ ու միշտ լինեք, մեր եկեղեցու այս սրբասուրբ եկեղեցու, մեր եկեղեցիների, մեր միջոցառումների միշտ մասնակից լինեք, ոգևորեք, խաչալերեք մեր հավատավոր ժողովրդին, մեր հավատը միշտ ու մշտաբար, միշտ ու մշտահավատ լինենք, հարկանք հարաբանենք մեր Աստծուն, հարկի Աստծուն, Լուսի ճշմարտության հայրի Աստծուն, օրը, օրսուն եւ Սուրբ Թեքուն։ Շնորհակալություն։ Շատ զգացված եմ, մեծապատիվ շնորհակալություն։ Աժանի է։ Պարոն Հայասա։ Աստված մեզ հետ։ Աբրեկ, աբրեկ։ Անուշ եք։ Ահա։ Աբրեկ։ Երկու խոսք է սար։ Ընդունելի էլի մատաղը։ Ահա։ Աստված ավացուն դա բոլոր։ Լավ էլ։ Աբրի մեր քավորը ժամին եկեղեցու։ Աբրի։ Thank you.
Բարև ձեզ, Տեր Հայր, երկու խոսք ասեք էլի, ժողովրդի համար, ճավախի տոնի արդով, ճավախի ժողովրդիներ, Աստծո օրհնությունները և գործերի բոլոր հաջողությունները թող լինի։ Ինչ անենք, ինչ ասենք, երկու խոսք ասեք, օրհնենք, որ բաժանենք ժողովրդին, հա, Աստված ազնի տոնը շնորհավոր։ Այժմ եմ միշտ եմ Հավիտյանս Հավիտենի ծամեն, ճաշակես ծու խաղ ուրթյանպս կերակուրս, որ պարգևյալ է մեզի տյարն է, ուրթյալ է տեր, ի պարգևս յուր ամմեն։ Հողորջան, թող ընդունելի մատաղ լինի, հա, գիտեք, որ վերապոխման տոնին միշտ մատաղ ենք, մեր եկևեցուս աշխավորները միշտ մատաղ են մատուցում։ Վերապոխման տոնն է, մեր եկևեցու տաղավար տոներից մեկն է, և մենք պատարակը մատուցեցինք միասին, խաղով օրհնեցինք, և նաև եկեղեցու բակում մատաղի արողություն, օրհնության կարգ կատարեցինք, որ մեր ժողովուրդը օգտվի և տոնին հաղորդակից լինի, մեր ողորմությունը ուղեցինք Աստծուն։ Հոլորիս ընդունել է։ Դու չես էր տահալել, մարհամդրնած։ Thank you.